Բարեցի աղջիկներ ջան, այսօր անելու ենք արաբական բարդ դիմահարդարում մանրամասնություններով, որ արդեն հասկանաք, թե ինչպես ենք ստանում այն եզրագիծը։ Իհարկե իմ աչքերին արդեն տեսել եք, բայց ավելի հեշտ է, երբ որ մոդելի աչքերին ենք ցույց տալիս։ Առաջին հայացքից մեր մոդելի աչքերը շատ բարդ են եւ թվում է, թե հնարավոր չի լինի ստանալ այն, ինչի համար որ նախատեսել ենք։ Սակայն հենց այս բարդ աչքերի եւ կոպերի հետ պետք է աշխատենք եւ անենք դիմահարդարումը։ Սկսում ենք այս տեսակի դիմահարդարումը աչքերից։ Կարող ենք իհարկե տոնային քսուկից հետո անել, սակայն եթե պիտի լինեն փայլեր, պիտի լինի սև գույն, բան, որպեսի մաքուր լինի աշխատանքը եւ թափուրված չլինի, ցանկալի է անել աչքերը, հետո որից հետո արդեն տոնային քսուկը։ Սկզբից կոնսիլերն են քսում կամ կարեկտերը։ Դալի նստացնում ենք։ Մենք սովոր ենք, չէ, լայն աչքերին միշտ արաբականը տեսնել, սակայն ասեմ ձեզ, որ այս տեսակի աչքերը մանավանդ միշտ ասել են, որ կոնկրետ այս մոդելիս հետ աշխատելը շատ հեշտ է, որովհետև ամեն բան աչքերին սազում է եւ գեղեցիկ է նայվում։ Նայեք, մեր սովորածածի համաձայն մենք պիտի կարեկտերի վրա ամբողջովպես անենք դիմափոշի, սակայն այս այդ դեպքը չի, որովհետև երբ որ մենք պիտի կոնսիլերը հետագայում կտրտենք եւ աշխատենք, հետեւաբար մենք դիմափոշին անում ենք մենակ վերին հատվածում, այսինքն նստեցնում ենք, նույնիսկ չենք էլ քսում, ցակենք աչքը այս վերևի մասում։ Դուք կարող եք հարցերը գրել մեկնաբանությունում, ես ձեզ գրավոր կպատասխանեմ։ Ներքևի մասը թողում ենք հանգիստ։ Առաջին գույնը, որը պետք է օգտագործենք, դա մարմնագույն կամ շականակագույնն է։ Այս դեպքում, քանի որ վերևի հետ ենք աշխատելու, արդեն ի սկզբանե մանավանդ որ նորից ասեցի, կոպերի լայնատարած հատված չունենք, այդ պատճառով վրձինը վերցնում ենք խիտ եւ կարճ ակենք եւ աշխատում ենք աչքի վերևի հատված դեպին։ Այսինքն այս սկզբից երբ որ հենում ենք վրցինը աչքին, միանգամից չենք սենց սխմում, այլ թեթևակի, որպեսի բացի նրանից, որ եթե նոր ենք նյութերին ծանոթանում, նոր սկսնակա մարդը եւ կամ նոր նյութագները, որին ծանոթ չի, ձեռքին ենք փորձում։ Բացի ձեռքից, ինչ էլ որ լինի, շատ զգուշությամբ ենք էլի հպում կոպին, որպեսի հասկանանք արդյոք գեղեցիկ գույն է նստում, շատ է թե քիչ։ Որից հետո վերցնում ենք 1 տոն մուկ։ Ավելի սառը գույն ենք ավելացնում եւ գույների հետ արդեն սկսում ենք խաղալ։ Սառը գույնը կօգտագործենք լոշնի։ Ըստ վերաներկը Thank you.
Ինչպես բոլոր մեյքափների ժամանակ եւս նախորդ վրցինը վերցնում ենք եւ գույները միախառնում ենք ռաստուշովկայով։ Այլ չենք ավելացնում ստվերաներ նախորդ գույնի, քանի որ մեր վրցիները բնական լինելով իրենք իրենց մեջ արդեն հա ինչքան որ պետքա պահում են։ Կրկնում եմ այն այս մյուս աչքին։ Նայեմ, փակում ենք։ Եվ նույնիսկ ռաստուշով կանք։ Արդեն ոչ թե այս կողմով, այլ այս կողմով։ Ինչու՞, որովհետև այն մյուս կողմի ինչքան արդեն ստվերաներ կար, գնաց մյուս աչքին, որպեսզի տարբերությունը չլինի։ Ամբողջ ստվերաներկերի հետ աշխատանքը, ինչպես միշտ եմ ասել, կարևորը ռաստուշովկան է, որովհետև ռաստուշովկայով ենք կարողանում յուրաքանչյուր փոքր աչք եւ նեղ եւ նույնիսկ կոպցածր աչք երկարացնենք եւ լայնացնենք։ Քանի որ մնում ենք նախապես արդեն ունենք ընտրված արաբական մեյքափի ոչ իր գունային համադրություններով, հետևաբար արդեն հերթով գունային գաման պետք է մենք ինքնես պատկերացնենք, նոր արդեն կսենք մեր մոդելին կամ հաճախորդին։ Շականակագույններին ավելանում է սևը։ Արդեն նեղ վրցինով։ Մեր խնդիրը վերևի հետ աշխատելն է։ Կարևորը վերնամասը ճիշտ նկարել այս դեպքում, ճիշտ տեղին է ասված։ Եվ Աթե չէ ներքևը արդեն մաքրվում է մեխանիկորեն։ Ինչև որ արդեն վստահ եմ տեղ եկեք։ Իսկ այն մարդիկ, որ նոր են միացել, արդեն կսովորեն ճիշտ աշխատել։ Նախորդ վրցինով անում ենք ռաստուշովկա, որպեսզի գույները միաձուլվեն, ոչ թե առանձնանան իրարից։ Չենք մոռանում, որ եթե ուզում ենք գույնը թեթևացնել կամ վրցինի վրա որևէ ինչ-որ մի բան ենք նկատում, անպայման ձեռքը օգտագործում ենք որպես սեղան։ Այսինքն մենք մեզ չենք խնայում, որովհետև ավելի լավ է օգտագործենք ճիշտ, բայց աչքը չլինի փնթի եւ թափրտված։ Եվ իհարկե սրանից առաջով վրցինով պարտադիր, արդեն ինքը համարյա թե կարելի ասել մաքուր վիճակում է։ Թեթև հպումներով ոչ մի դեպքում այսպես վրցինը չենք վերցնում, այլ տափակ։ Վրցնի շարժումից է նաև կախված, թե մեր դիմահարդարումը որքանով կլինի հաջողված։ Ասնենք մյուս աչքի։
Սավարեք էլի։ Ինձնենք։ Եվ էլի նկարում ենք։ Արաբական, արավելյան յուրաքանչյուր մեյքափի հիմքը դա նկարչությունն է։ Ձեռքը բացել։ Կոնկրետ եթե խոսքը վերաբերում է աշակերտներին, ում հետ ես անհատապես եմ աշխատում, պարտադիր թղթի վրա ևս նկարչություն է կատարվում։ Ինչպես ասեցի, էլի կրկնում եմ, որ կարևորը վերին մասն է տվյալ դեպքում։ Ավել ենք մուկացնում։ Մեյքափից առաջ նախապես լավ է, որ լվացվում ենք կամ ախտանանում ձեռքերը, որովհետև դեմքի հետ գործ ունենք։ Անհատ այն մարդիկ, ովքեր չեն օգտագործելու դիմափոշու համար նախատեսված գուպկաներ իրենց ձեռքին։ Նորից ռաստուշով կա վերևի մասը, որպեսի միացուլենք և միախառնենք գույները։ Ակում ենք։ Ակում ենք։ Այս մասում մի փոքր ավելացնում ենք, սևեն ինչ-որ վրձնի վրա կա, և այլ ռաստուշով կայինք ալում։ Իհարկե այն մարդիկ, ովքեր գիտեն արաբական արևելյան դիմահարդարման հիմքը, պետք է հասկանան, որ այս քանից գրեթե ոչինչ չի մնում, բայց միշտ պետք է ունենալ հիմք, որի վրա պետք է արդեն ստեղծագործենք։ Մեր հիմքը պատրաստ է, որտեղ մենք ընտրել ենք այս գունային գամաները և ֆոնները, հիմա արդեն անցնում ենք կարեկտրին։ Այս անգամ կօգտագործեմ թաց կարեկտրներից տորտը։ Փակում ենք, չենք բացում։ Ինչ կասեմ, հեսա պահակալու, որ պիտի բացենք, եթե աչքը ունի նման խնդիր, այսքան կոպը ավելի կարճ է, շարժական և անշարժ, հետևաբար ինչ-որ մի տեղ նաև մեզ օգնում է։ Հեսա ասեմ ինչով փակիմ, մոտ վերև նայի, փակի, այսինքն մենք մինչև ես վերև պիտի կտրենք աչքը։ Չենք վախենում, շարժում ենք վրձինը, այսպես, այսպես, կապ չունի։ Չենք բացում դեր, ույս էլ չկա, որ այս որպեսի բացեն այս դեպքում։ Իչնում ենք և այս կողմից բարձրան։ Մեր կոպը պատրաստ է, մինչև ես կողմը չորանումը, անցնում ենք մյուս աչքի գծագրին։
Nervayın anjatelu bana arabakan make-up. Նորիսն են գործողություն այստեղ, հիմա կարաս բացես, բացի պակի, բացի վերևնայի ու պակի. Շատ դեպքերում նայք, երբ որ աչքերը կսում եք, մարդու մուտքի տպավորությունը որ աչքերը տարբեր են լինում, բայց եկեք մի բան հասկանանք, որ մարդկանց աչքերը, այսինքն դեմքը, երկու կողմը տարբեր է, կլինի մազի խտություն և նոսրություն, մի կողմը միշտ նոսր է, մի կողմը միշտ խիտ է. Տվյալ դեպքում, երբ որ անեք, մյուս կողմը բարձր լինի, կոնսիլերը վերև լինի, մյուս կողմը ներքև, չնայած այս այդ դեպքը չէ, բայց դե չենք ընկճվում, չենք խառնվում իրար. Գծագիրը փորձում ենք վիզուալ կերպով նմանացնել երկու աչքերին. Իջնում ենք ներքև այս մասը և արդեն ուղիղ գծում ենք. Մտնեմ, նատել բացի վերև նայի պակի։ Մի փոքր թողնում ենք, որ ուղակի չորանա։ Նայք, մեր դեպքում այս մասը ավելի բարձրական է, հետևաբար չափսը նույնն է, ուղակի կոպը ավելի կախված է։ Եթե կսելուց հետո նկատենք, որ ինչ-որ փոփոխություն կա և տարբերությունը շատ է, վիզուալ կերպով կարող ենք սկերաներկերի օգնությամբ իրան ավելի սարքել նույնը։ Հատել բացին եմ։ Մանավանդ այս տեսակ աչքերի համար, եթե անում ենք այս մեյքափը, ինքը կոպը ծածկում է միանգամից, այսինքն դու կարելի ասել չես էլ նկատում, որ խանգարիչ ինչ-որ մի հատ բան կա նման մեյքափ անելու համար։ Եվ արդեն սկսում ենք բաց կարեկտր կլինի, թե ստվերաներ կլինի, նուրբ կերպով ուղակի դնել, որից հետո կկարողանանք աշխատել։ Շատ չենք խորանում, որովհետև բերդ պետք է տոնայինք սուկանենք։ Քանի որ կթի մոտի մասը ավելի խորն է, վերցնում ենք ավելի փոքր վրցի, որպեսզի կարողանանք ուղիղ շատ գույս ենք աշխատում, այդև միատ սխալ շարժումը կարող է ամբողջ տեսքը ողջ։ Այսինքն ես ունեմ իմ տեխնիկան, շատ դեպքերում հնարավոր է նաև նստացնել փուճուր սպոնժիկով։ Բայց ես նախընտրեցի այսօր չնստեցնել, որտեղ ինքը արդեն պատրաստ էր վերաներկի կամ չոր կարեկտրը։ Այ հիմա կարող են վերցնել դիմապոշի բաց գույնի, երկրորդ համարը կարծում ենք ճիշտ կլինի կամ ինչու՞ երկրորդ համարը, միանգամից վերցնում ենք առաջին համարը։ Արդեն գիտի որ աչքերը պիտի բացի, դա էս փակելու։
Լավ, արդեն դնում եմ։ Այմա բացին եմ, ընպակի։ Մինչև նստի մեր դիմապոշին, վարձնում ենք ծասուշովկայի համար նախատեսված բրցին, մարկուշպեց, և ծասուշովկային կանում վերևի մասեր։ Աչքը լավ բարձրացնելով, որ հանկարծ մեր գործը չփչանա։ Եվ բացում ենք գույնը։ Այսինքն նայեք, մենք մեր աշխատանքը արել ենք ճիշտ, հասկանում ենք տարածք ունենք թե չունենք, նոր սկսում ենք արդեն աշխատել։ Չենք քնում։ Նայեք, այստեղ լավ բացում ենք, ասում են ռաստուշովկան ինչի համար։ Հիմա պարզ երևում է, թե ինչի համար ռաստուշովկա։ Տեսեք տարբերությունը, այս աչքի և այս աչքի, շնորհ կալուց, հիմա դե լա աշխատում, մինակ չի, իս մինակ չի։ Ասեմ ձեզ, ինձ համար սարսափելի դժվարը աչք կսելը, այդև ես համ ծախով եմ աշխատում, համ աչով դրա համար կիչ համար բարձիները վերսնեմ ծախով։ Նայեմ, տակի հատվածը բաց մարմունագույն ենք կսում աչքի, արդեն ներքևի վրա ենք աշխատում, ոչ թե աչքի էլ շարժական կոպի մասին է խոսքը, քանի որ մենք տարածք ունենք, անկախնայից ինչքանով մեզ թվում է թե փոքրը, մենք էլի վերցնում ենք ես մեծ հասցիրում վրցինը, այս դեպքում ես քանի որ չունեմ իմ ուզած գույնը, հետևաբար ես օգտագործում եմ սա։ Այսօր մեծ մասը քնած ես անցկացնել, փակելու ենք անդդ, քո աչքը։ Ընտրում ենք արդեն այն թայլերը, որոնք նախապես որոշված էր, այս գույնն ենք չէ ընտրել։ Աչքի մեջ տեղը, ոսկե գույնը, այս գույնը, այս գույն չէր, բայց չէր, ներս ուրիշը, պեծ որ պակում ես ուրիշը չէ, սնց հանայք, լույսի տակ նայի, չէ մենք ասել եմ արդեն չէ, նախանդրացումի, դրամար պտի ամեն ինչ անենք, որ մաքսիմալ հասնենք այդ արդյունքին։ Հառավունք հացի հետ խարնել, եթե մտացում ես մուկա էլ, մուկա մտացում ես, հետ գույնն է հետ, կարող ենք գույն ստեղցել ու զերկությում, տակ, ենք սոսին պս, լոշնի գլիտրն ենք վերցնում, հինգերդ համար, հակում ամ էր մոտել իր աչքերը, աշխատում ենք չէ մղկը տասնել չնայց որ, ոչ մեկ չի բողոքել դեղ, այնակ ես եմ բողոքում է։
ես հասնից որ մախ կտացնում։ Ու բոլոր բաց մասերին կսմախ կտացիր։ Մենակ ես չեմ հաստր։ Կես կործում է ես։ Չէ ուզվես։ Ինքը վտանգավոր չի ժողովուրդ, որ մախ կտում է։ Նախապես ասեմ։ Մի փոքր չորացնում ենք։ Եմ դնում ենք։ Չենք քաշում, դնում ենք։ Այդ շատ կարևոր է։ Դա շատ դեպքում դնում ու քաշում եք վրցնել, հետո ասում եք ինչի նույն էֆեկտը չի լինում։ Մարի։ Ես բացես։ Կատանալ չկա։ Մարտես։ Նայք, շատ ներքևը չենք անում գլիտեր, որովհետև սուրմայի աշխատանք ունենք անելու, ներքև չենք իջացնում։ Այստեղ էլ նույնիսկ գալիս ենք, կիսատ, եթե հարկ լինի արդեն նոր։ Նե, բացած չէ պակաց։ Հիմա արդեն մյուսին ենք անցնում։ Երկյուր ալշնդ ունի իր յուղը, մի անգամ էլ յուղով լրիվ այլ մեյքափ կստանանք, բայց այս անգամ որոշեցի բեննայի սոսին օգտագործել։ Ելի ներքև չենք իջնում, որտեղ պետք է աշխատենք սրմայի հետ, ինչպես ասացի։ Հրաշք։ Արդեն անցնենք սրմայի, ոս բացել։ Անցնենք սուրմայի։ Դա որ կարծես սուրմայի վարձենք ընտրը։ Ինչ ես ուզում։ Ինչ է։ Տոնալին։
Ընդհանուր չենք նկարելու։ Մեմարը։ Բաճկի տակ ոնց կսա։ Կսա։ Կարող եմ չկսա։ Չէ, նկատենում ես։ Նկարում։ Այդ առումով քիչ կարելի է իջացնել, դավ ճակատային մասը տավելի շատ։ Դեպինց բացում ենք, փակում ենք, դրելի մեջ տեղից հետ ենք գալիս, ունդե պիծախ ենք նայում, չէ չենք նայում, աչկով ենք նայում։ Ուղեղ։ Բացում ենք դեպի ձախ։ Ակում ենք։ Նայմ։ Բացում ենք ենք ող։ Ու չի բացենք, ատև պայլերը կպնում է մեր սուրմային։ Հիմա ես մենք։ Բայց ուսում չուսում, դրելի բացենք ես ակասեմ երկը։ Բացենք, բացենք, բակենք, բատնայեմ վարձությունը։ Thank you.
Կացում ենք դեպի ինձ։ Փակում ենք։ Սենց դեպքերը հնարավոր են, որ փայլերը պրոստը կպեն սուրմային, մանավանդ կոպը եթե բարձրանումը վերև։ Չայինք անհանգստանում և չենք խառնում իրեր։ Կացում ենք։ Դեպի ինձ ենք նայում։ Մենք արհեստական ուղեն։ Կարողան մենք աչքը սյուրացնել։ Հայում ենք եվ արդեն եք, բակի, ինքը դիզայնը մի անգամից արաբական տրվածը, երբ որ բացում եմ արդացքը, պարձը որսա կպնում է կոպին, դրա համար վերջնական տեսքի համար մի հատ էլ արդեն ամենա վերջում, մայի կապի հիմա արդեն աշխատում ենք աչքերի տակի հետ, քանի որ գիտեք տոնը ինչպես նստացնել, ինչպես դնել, դրա համար արդեն դա բաց թողեցինք, թեքվում ենք դեպի ինձ, բացում ենք աչքը, և ստանում ենք այս սուրությունը, որը արաբական մեյքափի հենց հիմքերից մեկն է։ Նույնը հանում ենք այս տեղն է։ Քանի որ ներքևի մասում եվս պետք է անենք սեր, այդ իսկ պատճարով սուրմա կսելից ուշադրություն չենք դարձնում ներքև կիչնի սուրման թե ոչ, որով հետև հիմա ներքևը ստվերան ներքի ֆոն տալուց հետո անցնել այլ ամենք էլ աշխատենք նրա կարուց, վերև նայ կարուց։ Ասել եմ ձեզ, եզակի աչքերից մեկն այս մոդելից, որ ինչ անում եք սազում, տենց բան հազարից մեկ ալենում։ Արդեն ավելացնում ենք ներքևում էլ սուրմա, միրոպ ես տեղից սկսում ենք, և ամեն ինչ անում ենք, որ արմատների մեջ է լինի, որով հետև սպիտակ մաս պետք է չէ լինի։ Եվ իհարկ է մետնամ, եվ իհարկ է հաստուշով կայնք անում արդեն, աչքի տակի համար նախատեսված վրցի նով։ Սկուշ ենք աշխատում, այդև գործ ունենք սևի հետ,
դարձում երկե չմորանան, որ սոլմայրան արից ենք անցնելու, որտեղ փայլերը կարածիկը իրականում կան մարդիկ, ում հետ աշխատել ես իրականում ոնց որ ստեղծագործում ես, հանկարծ որ դու գիտես ինչ ես անել, վերևինք նայում, չենք հուզվում. Եվելի զգուշոր են, աշխատում ենք սևի հետ աչքի տակ, այսքն չենք շտապում, չենք մտածում, որ վայ վերջացնենք շուտ, որ տեսնեն, նայում ենք, թիմը փոշիով անցնում ենք, անկախ նայց իչքանը որ զգուշ ենք աշխատել, պետք է միհած ստուգենք վերջնական մեր արդյունքը, ինձ ուղեղ էլի, տաք այս մասը մի հատ այսպես է կողում, տաք, իմ սովորության համաց եմ է, Մարիկա խանգարում ես, մետ նայմ էլի, Ալի ստեղ ծակործին, տակ, եվ իհարկե գծում ենք կարավանով, կարեք տրով, ստանակ էր ինչ եմ էր հավակվել, նե, եվ վերջի ստրիշտրիխներն արդեն մնացայն, ու վերջ, ու
Մեծը խոսում ենք արաբականից, բայրերը մեզ ծամփակած։ Նայեք, ընդհանրը մի աշտրիխը, ոնց է աչքը փոխում։ Նայեմ։ Եվ արդեն շուրթ էր։ Դուխնենք